Պարոն Աբրահամյան, 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը հարձակվեց ընդհանուր Հայաստան պետության վրա, կարող ենք ասել նաև այսպես, քանի որ Արցախը նույնպես Արևմտյան Հայաստանի մի մաս է, եւ ռազմական մի շարք հանցագործություններով ուղերձվեց այդ պատերազմը, որի մասին բազմիցս բարձրաձայնել է Արևմտյան Հայաստանը. Այս օրը ինչ կարող եք հղել մեր ժողովրդին, քանի որ սա կարելի ասել ցավի օր է եւ ցեղասպանության շարունակության սկզբի օրն է։ Նախ մեր ժողովրդին, մեր հայրենակիցներուն գողջունեմ։ Պետք է նշեմ այստեղ, որ այսօր զոհվել են մեր զինվորները Մատվո դաշտում։ Բարոյաբես մեր զինվորները հայրենիք պաշտպանելու նպատակով իրենց կյանքը տվին, անոնք այսօր մեր արձիվներն են, բադիվը պետք է բարձր լինի, մենք չենք խոսիլ սովորական զոհերի մասին, մենք խոսում ենք զինվորը, որ ինքը իր առաքելությունը կատարելով, իր որոշումով որոշել է պաշտպանել հայրենիքը եւ հայ ազգը, եւ ինքը իր առաքելությունը տարավ մինչեւ վերջը, մինչեւ որ ոյևեցեւով նորեն գսեմ մեր ժողովուրդը եւ մեր հայրենիքը պաշտպանված լինի։ Ինքը իր կյանքը նվիրելով այդպես, ինքը չի մտածում հետագայում ինչ հարցունք պիտի բերե իր կյանքը առաջ դնելով, ինքը կմտածե մինակ եւ մինակ այսօր հիմա ինչ կարա մնեմ, որպեսի դշնամին, բարբարոս դժնամին չերտա մեր ժողովրդի ոչնչացնելու, ինչպես որ մենք տեսանք Մարաղայի ժամանակ, Մարաղայի ջարդերու ժամանակ, որ նույն տեսակ բարբարոս, այդպես ասած, հիմա բանակի բառնալ չեմ ուզում օգտագործեմ, մտավ քյուրին մեջ եւ գոտորել է մեր պապիկները, մեր մամիկները։ Բայց սեպտեմբերի 27-ը 2020 մեծ նշանակություն ունի ամբողջ հայության համար, որովհետեւ օգոստոսի 10-ը մոտ մեկ ամիս առաջ աշխարհի հայությունը եւ մանավանդ Արևմտյան Հայաստանի հայությունը նշել են Սևրի տաշնագրին 100-ամյակը։ Սևրի տաշնագրի 100-ամյակը ինչու նշեցինք, որովհետև մեր ամբողջ պետականության հիմնավորված է վերջնականապես այդ տաշնագրին իմ վրա, նշելով ինչ իրավունք ունի
Հայաստանը, ինչ իրավունք ունի Ադրբեջանը եւ ինչ իրավունք ունի Վրաստանը։ Այս Ադրբեջանը ինքը աշվի չի առնում ադիմքերը։ Հիմնավորում է իր ամբողջ անցակոլզությունները Սովետ միության, Սովետ պայմանագրերու հիման վրա։ Եվ ինչ կտեսնանք մինչև այս օրս, նույնիսկ մեկ մաս հայ համանքների մեջ նույնցևով հիմնավորում են ինչ որ կատարվեցավ Արցախում սովետի պայմանագրերու վրա։ Մեծ անասկացություն կա այստեղ, որովհետև ես եթե մենք լավ կհասկանանք մեր զինվորները ինչ հարակելությունով, ինչ կամքով, ինչ ուժով իրենց կյանքը նվիրեցին, որպեսի պաշտպանված լինի ընտանուր Հայաստանը, մենք ինչու իրենց բադիվը այդպես կուզենք, մենք չենք ասենք, թե ամանքները կամ քաղաքական ուժերը ինչու կուզեն վնասել այդքան մեր ժողովրդների բադիվը։ Մենք ընդհանրապես Արևմտյան Հայաստանը վեր ենք բայում մեր ժողովրդների բադիվը, որովհետև մենք գիտենք, որ իրենց կյանքը դվելով, իրենց աշխատանքը, իրենց կողզողությունները, իրենց հարակերությունները դվին, որպեսի հայը առաջ գնա, հայը ուժեղանա, հայը աշվի առնե, որ ինքը զավակներ ունի, որ այդ զավակները հպարտ են, բադիվ ունին, և այդ հպարտությունով մենք պիտի շարունակենք պաշտպանել մեր հայրենիքը, ինչպես առաջին պատերազմի ժամանակ, նույնպես նա հիմա Ադրբեջանը ոչևէ ձևով չի կարող հիմնավորել իրեն անցակործությունները։ Հարցը չէ, որ դիկուն կգայնեն իրեն ուրիշ պետությունները կամ ուրիշ քաղաքական ուժերը, ներալյալ հայրում մեջ, անոնք որ կնշեն, որ կամ գտարածեն քարտեզները, որտեղ գրված է, որ իբր թե Նախիջևանը Ադրբեջանի մաս կգազմի, անոնք որ գտարածեն նույնիսկ Արցախից գտարածեն քարտեզները, որտեղ նշված է, որ Արևմտյան Հայաստանը Թուրքիան հանունով կներկայացնի, նույնպես որ այսօր անոնք որ կնշեն, որ իբր թե Շուշի արդեն մաս չի կազմում մեր Արցախից, այդ գեղձիկները, այդ գեղձերիկների դեմը մենք պիտի պայքարենք, որպեսի մեր զինվորներու բադիվը և հպարտությունը շարունակենք պահպանելու։ Ադե այսօրվան Արևմտյան Հայաստանի ցայնը մենք պիտի շարունակենք, և իմացեք, որ մի կոտոր հայրենիքի հողը չի մնալու Թուրքիոց ցերքին։ Oh.
Eh bien, en ce 27 septembre 2022, c'est-à-dire 2 ans après ces opérations militaires qui ont été conduites, eh bien, nos pensées vont tout d'abord aux soldats qui sont morts sur le champ d'honneur. Et nous nous associons bien entendu à la douleur des familles qui ont perdu leurs fils, qui étaient des fils de l'Arménie occidentale. Sur la question diplomatique, eh bien oui, nous sommes ici pour rappeler au monde que la question de l'Artsakh est inextricablement liée à la question de l'entièreté de l'Arménie de 1920, qui a été reconnue par plus de 34 États, et que cette Arménie, dont l'État continuateur est l'Arménie occidentale, eh bien, rappelle au monde quels sont les droits de la nation arménienne, quels sont ces droits qui n'ont pas été appliqués, qui ont été obtenus mais non appliqués, et qui aujourd'hui doivent recevoir leur pleine exéquature. Sur la question des droits, bien entendu, et sur la question des réparations, car tout ce qui se passe sur le territoire de la nation arménienne, dont l'Artsakh, le Nakhitchevan, l'Arménie occidentale occupée et la République d'Arménie orientale, ont directement lien avec cet État arménien de 1920 qui a obtenu sa pleine et entière reconnaissance. Eh bien oui, nous œuvrons au sein des instances internationales pour rappeler au monde quels sont précisément ces droits. Il y a de cela 3 mois, nous étions à Genève, à l'ONU, au sein du mécanisme d'experts des peuples autochtones, où les peuples nous regardent le travail qui est mené, car notre nation est une nation exemplaire en matière du droit à l'autodétermination. Quelle est la définition même du droit à l'autodétermination? Il est celui de savoir ce que nous voulons pour notre nation. Cette nation doit prendre connaissance de tout l'ensemble des droits qui sont les leurs, de toute cette souveraineté sur le territoire de l'entièreté de la nation arménienne. Si aujourd'hui les assauts des opérations militaires turco-azéries prennent forme, c'est parce que la question de l'Arménie occidentale n'a pas été résolue. C'est à partir de la racine qu'est l'Arménie occidentale que les droits des Arméniens seront pleinement appliqués.